Trelem pa je vsakit meč. Përci. Këti u sët. Ha, gërni, gërni. Këna. Te gërni. Po të cilë u pjasmë. Gënate. Që është të gënave orë që shanës? Që është të gënale këshën? Aj, zangere. Shushut gëna, Alex. Gëna. Գործերս վերջացրել եմ, ուզում եմ ցույց տամ։ Հիմա ես այսպես ասած տրիկոն, որ ասում եմ, չէ, երակների համար շատ-շատ լավ է, ու ես դրանից երբ որ հագնում եմ, ինձ շատ լավ եմ զգում։ Նվիրողը չեմ թաքցնում, գիտեք, որ բան է շակնա, ու շատ էի քարցնում, որտեղից ագնել, Անահիտ ջան, որտեղից ագնել, ես էլ իրան հարցրեցի, ասեց, որ Amazon-ից, հիմա սուրճ դնեմ, տեսակ, որ երեք դույս չլնելու պատճառով, շատ-շատ գործերից ես հետ եմ մնացել, դրա համար այսօր էլ դուրս եմ գնալու, պայմանավոր ուղել եմ, բայց մի հատ ուզում էի ինչ էպել այսօրի հարցերը կարգավոր են, հետո չգիտեմ դավ բնավորությունը թե վատ, մի սնաղան պրծնեմ, նույն վարկյանին պար տատիս շրջվելու եմ ու լվանամ, այդ ընթացքում ժամանակս չեմ վատնել, կարևոր հեռախոսազրույցներին զրուցել եմ, ու ստեղ հիմա տատիկին հրաժան եմ լցնելու, երեխեք ինքը շատ սիրում առաժանը, ու գալուց պարտադիր աշխատում ենք իրասիրած բոները, ինքը համ տեսի, այդ ենց են կանում, հիմա միացիրանց չորացնում եմ, հետո մի 10-15 րոպե
թողում, որ լավ չորանա, ինչի եմ սենց մանրամասնում, ինձ թվում է կհասկանաք, որ կան չէ մարդիկ, որ դեռահասներ նոր են մտնում խոհանոց, փոքր մանրունքներա, բայց օգտակար, որ իմանան կարողա մի գուցե լավ սրբաց չլնենք ու կոգիկությունից դրտված արագ հավաքենք ու ստացվի, որ խոնավացավ, ժանգոտեց, մեր մսաղացը փչացավ, աստված չանի։ Իհարկե, այդքանից խուսափելու համար ես օրինակ այդպես եմ վարվում, իրան թողում եմ։ Հիմա մինչև էլ սուրճը սեթի, խճողը դս պատրաստեմ, ինձ ցիտրոն առնել ա պետք, որ ես դեռ չեմ առել, այստեղ մի քիչ էսակիչացնեմ, կտեսնեք, ուղղակի ուզում եմ վերցրածս արագ տեղը դնեմ, ցրտի խաթր ձմեր ու կսառնարան չեմ դնում, ցիտրոնը լցրեցի, աղը լցրեցի, սա էլ ենք տեղը դնում, դրանից հետո եկա սրանց հետևից, կարմիր պղպեղը լցրեցի, լավարեցի, հետո էլ սև պղպեղ լցրեցի, էլի լավարեցի, այսպես, բայց այս պահից հենց մտքումս միտք առաջացավ մի հատ խոհանոցային վիդեոհա նկարահանեմ, ու գամ ես էջ սուրճի ստակն էլ անջատ եմ, ու անցնեմ խոհանոցային էջին, հազգելիներս, էստեղ շանմակվում է իմ գործը, մի տեսակ սիրտս ուզեց, որ խոհանոցային բաղադրատում սել, հայ, սոր ունենան, դրա համար մտածեցի, որ գնամ դեպի խոհանոց, հիմա ուզում եմ տեղափոխեմ այս հարմար թասի մեջ, սիրելիներս, այսպես, չաքել, պատկերացնի, թե ես ինչ հաճույքով եմ խոհանոցի ցանկացած գործանում, շատ եմ սիրում խոհանոցում աշխատել, նամանավանդ, որ ունեմ լավ հյուրես, ոնց կարաս հավեսով շուպ-շուպան կու գործերը չանես, տակ, ես էջի ես եմ էլի սիրում, որ սենց հավեսով տնավարի, հայավարի շպվում ես մարդկանց հետ, համ դու ես կեզ լավ զգում, համ է դիմացինն էլ է իրան լավ զգում, ինչի ես կանը ասեցի, մի հատ
հաճելի բան եմ ուզում պատմեմ, երեկ եմ իմացել, ու ուզում եմ իմ ուրախությունը ձեր հետ կիսեմ, ինձ թվում է ոչ մեկից հետ շատ երետ էլի գիտեք, որ Մանուշակի հետ շտվում ենք ոնց որ երկու քույր, փաստորեն ստացվում է մեր շփումը, ու տեսել եք, չէ, որ դե եկել եմ իրան նայել ենք, հանդիպել ենք, շփվել ենք, մի խոսքով այդ մարդու հետ շփում եմ, ստացվում եմ, ու գիտեիք ցավոք սրտին, որ իր ախպերը հիվանդացել է, եկել է, որ քչի գնա Պիտեր, օյ, Լենինգրադ, մի քիչ շատ էր չարմենել, տղա Լեքսիսային զանգը, եկեք տենամ ինչ ասեմ, երևի թե դուք էլ լսեք, հետը տեսնու ինչ ասեմ իմ Բալենից, օ, զանիտա, երևի նորից ազանգը, մի խոսքով թրիչքի ժամանակ իմ քույրը նկատում է, որ մի արիստոկրատիկին իրան ուշադիր նայում է, ասում է սիրտս այնքան տխուր էր, եթե ես լնեի, ես կմոտենայի իր հետ, կշփվեի ես կողմ այն կողմ, ասում է մտքերիս հետևից ընկած Անահիտս նստել եմ սամալյոտ, հետո ասում է իջնելու ժամանակ ստացվեց, որ նորից նույն կնոջ հետ սպասում ենք մեր ուղեբեռին, ասում է կինը ժպտաց, առաջ եկավ, ընդքան հաճելի ձև, ով այդ կնոջը նկարագրեց, ասում է արիստոկրատ լեդի էր, սենց տրամադրությունը լավներ էր իրաշատ, ու գիտեք, որ ինքը կատակաս էր, շատ դրական մարդա ինքը, չափից շատ, ու ասում այս անգամ կինը ժպտաց ու մոտեցավ ինձ, ասում ասենց մի հատ հետաքրքիր ձևով նայեց, ու ասում ասավ կներեք դուք Մանուշակն եք, չէ, ասում ես ասում եմ հա, ես չգիտեմ ինքն իր այժմ կպատմի, չի պատմի, բայց թե ինձ թվում ա, որ իմա նայել չես նեղանա, չէ, սրտիկս, ու մեկ էլ բանա, ասմա դուք Մանուշակն եք, չէ, Մանուշակ ասմա, ասեցի հա, մեկ էլ այդ պահին ես չդիմացա, չթողեցի, որ շարունակի, ասմ եմ Մանուշակ, մենակ ճիշտ ասա, հավեսա, չէ, ելնեմ, որ քեզ ճանաչում են, ասմա իհարկե Անահիտս, ու հետա սուրտը սեփեց, ու հետա խոսքը շարունակում ակույրիտս, ասմա գիտեք, ասմա, որ ես ձեզ սկսել եմ հետևել, շատ լավ մարդ եք, վերջը իրոք արտակարգ Մանուշակս, ինձ թվում է բոլորս դրա մասին գիտենք, ասում է ես ձեզ սկսել եմ հետևել Անահիտ Ալեքսի էջից, ասում է որ Անահիտն ասեց հետևենք Մանուշակին ես կոմենքոմ, ու ես իմ քույրիկը, ասում Անահիտ չես պատկերացնի, կրկնակի անգամ ես ինձ լավ զգացի, մեկ էլ ես էլ ասում եմ, թե ես էլ սենց կատակով էլի բարձր տրամադրությունով, հիհի, հահա, ծիծաղելով, մանավանդ, որ լավ նորություններ ուներ, բայց դրա մասին ինքը կասի, ու մեկ էլ այդ կինը Մանուշակս ասում է, թե ինչքան լավ ձևով նկարագրեց քեզ Անահիտս, ասում է, թե ինչքան դրական ձևով նկարագրեց քեզ, ասում է, ես իրան մենակ հարցրեցի, հա, հետևում եք Անահիտին, կինը պատասխանել է, արիստոկրատիկինը պատասխանել է, որ այո, ես Անահիտին հետևել եմ, երբ որ ինքը YouTube-ում հայտնվել է իր ձեռքերով, ու ասել է սիրտս կպել է, մի տեսակ սիրել եմ Անահիտին իր պարզության, իր համեստության, իր մարդ տեսակի համար, ու չեք պատկերացնի, ես ինձ ինչքան դավ էի զգում, աննկարագրելի է, մեկ էլ սենց մնում եմ, ասում եմ,
Համանուշակ, բայց ճիշտ է ասել, որ թե դրամատրությունը, որ բարձր առնում, կատակներից շատ առնում, էլի։ Ասում եմ, համանուշակ, ճիշտ է ասել, որ ասում, իհարկե, Անահիտս, եթե այդպես չլներ, ես ամեքի հետ չեմ շփվում։ Մի խոսքով, այս առիթից ելնելով, համ շնորհակալություն հայտնեմ իմ անձանոտ տիկնոջը, համ էլ շատ-շատ շնորհակալություն հայտնեմ Աստծուն ու ձեզ, որ դուք այդքան շատ-շատ եք սիրում մեզ։ Դա մի ուրիշ զգացողություն է, երբ որ զգում ես օնլայն մութու անտեսանելի հարթակում մարդիկ քեզ սիրում են, դա ուրիշ բան է, անկեղծ եմ ասում, մաքուր սրտով եմ ասում։ Ջան, սուրճս իմ երկրորդն է արդեն, վեր ենք կացել, ես Ալան մաման մի հատ իրար հետ սրճել, ռիմատատիկը դե դրտենց շուտ չի խմմ, հմի ես էլ մի հատ ձեր, իրանք էլ գիտեն, ասում են բաժանորդները, թե տել խմեցիր, ասում են բավոնց, իրանք էլ են իմ բարակամները, հարազատները, ոնց կարամ չխմեմ, չշտվեմ, չզրուցեմ, չասեմ, իմ ես դրոկն լիքը լավ էներգիան ձեզ տամ, ոնց կլնի, որ չլնի տենց, բան։ Ու մի խոսքով էլի, ինչ էի ուզում էլ ասեմ, ու ուզում էի ասեմ, որ ես ձեզ շատ եմ սիրում։ Հիմա սուրճս խմեմ առավոտ բարելույսով, արդեն իմ ծանոթներին, այն որ բանկերի մոտից գնում եմ, առևտ ուրեմ անում, պատվիրել եմ, մի վարկյան տեսնենք վայբերն ինչ չահուշում, վախ, Վայբերը գիտեք ինչ հուշում, բերեք բարձր կարդամ, ինձ թվում է իմ սրտիկն ինձանիկ չի նեղանամ, հոտեսակ, միամիտ, հլը տեսեք էլի, ես ինչ հուշում Վայբերըս, ինձ գրելա իմ քույր Աննան, երբ լույսը բացվում է, մի պահ կանգնիր հայելու դիմաց և հստակ որոշիր, որ այսու հետ դու քեզ սիրելու ես այնքան, որքան ուրիշին ես սիրել, հելը տեսեք ինչ խորը միտքա, որ ինքդ քո հանդեպ ուշադիր ու բարի ես լինելու այնքան, որքան ուրիշների հանդեպ ես եղել ու վստահ եղիր, որ կյանքդ կփոխվի դեպի լավը, այ Տեր Աստված, քո օգնությամբ։ Մի էլ մտածիր, ինչու քեզ հետ այդպես վարվեցին, դժբախտ մարդը կարող է քեզ միայն դժբախտացնել, երջանիկ մարդը երջանկացնել, այո, համամիտ եմ, ու եթե քո կյանքի ինչ-որ հատվածում քո շուրջն ամեն ինչ փլուզվում է ու դու վախենում ես, մի վախեցիր, ճանապարհ է բացվում նորի ու լավի համար, չհուսահատվես, Աստծուն շնորհակալ եղիր, որ ամենն իրագործվում է իր պլաններով, ոչ թե քո։ Հելը տեսեք ինչ լավ միտքա, ամեն ինչ ճիշտ է Աստծո ծրագրով, ոչ թե քո։ Երազիս քեզ էի տեսել, Անյուտա ջան, վայ սրտիկ, մի հատ սրտիկ եմ, հետո կպատասխանեմ, ուրեխեք, ոնց չուրախանամ, ոնց, այ Տեր Աստված, շնորհակալ եմ քեզ, մի գուցե մարդիկ մտածեն, որ ես հենց գժված հավատոցիոն եմ, բայց չէ, ես իմ մեջ, իմ փայ Աստծուն եմ հավատում, Տեր Աստված, չգիտեմ, ոնց չուրախանաս էլ ես քանի ծենքում, ես էլ էսօր շատ խառը երազներ եմ տեսել, շատ չափից շատ, բայց Աստված բարին կատարի, մենակ այդքանը կասեմ։
Բարձր տրամադրությունով, հավեսով, հաճույքով սուրճս ձեր հետ խմեցի, մի ուրիշ ձևի բարձր է այսօր տրամադրությունս Աստվածջան, որ ասում Աստված խեյրն անի, իսկականից թող տենց էլ անի, կարևորը մի մեծ գործից ազատվեցի, հիմա ռիմատատիկիս ռաժանն եմ ուզում տանեմ վերև, ասում աղջիկ ճան արևին նստեմ, դու էլ գնաք ու վիդյոն արա, գործերը տարա, հասկացողքին նուրիշա էլի հոզորով չի, ես էլ ասմա մեջ կսարևին տամ, ու էդ տարիքը մինքն ենց հավեսով խաճպարներ ալուծում, երևի թե դրանք են էլի իրան ապրացնում, թե չեմ, ես որ մեկ-մեկ մտացում եմ, ասմ եմ աստված չո, անութանասուն ու տարեկան, տեր Հիսուս կհասնեմ այդքան, թե չէ, կամ աստծու կամքով եթե հասնեմ, բայց խիստ եմ կոսկոց, եթե հասնեմ, արդյոք միտքս, բանականությունս, ոտքս կլինենց ոնց հիմայա էլի, էտելա էլի, մտածելու տեղիք տալիս, իսկ ռիմատատիկի մոտ լրիվ են ձեր չսիրած բարերով ասեմ, օքեյա, որովհետև իրոք տենցա, հելը բերանով ասենք 88 տարեկան, ու միատ իրան ենք նայեմ, կոգիկ, սիրոն, որ մեծ բանա, մի խոսքով շատ չաչանակեցի, ես վեր կենամ գնամ իմ գործերով, դեպի դուս, միատ վերև նոր դեպի դուս, դուք էլ ձեր գործերով ինչ ասեմ, բոլորից շատ սիրում եմ, բոլորից էլ շատ շատ շնորհակալ եմ, իսկ թե որտեղ կհանդիպենք, արդեն շատ եմ սիրում ասել, ցույց կտա տեսախը ցիկը, գնացի։ Դուրս եմ եկել, գնամ գնումների, հեղանակն են քան սիրունը, բան պերնից սիրուն են, տաք, լավ, հաճելի օրանը, ստեղ շունիկ ունենք մի հատ, գնացինք, սիրելիներ ճան, դուն եմ եկել, լիկը գնումներ եմ արել, բայց չենք էլ նողանում, որ նախաճաշ արդեն պետք հապատրաստեմ, ճիշտ է իրանք նախաճաշել են, բայց թե մի հատ էլ պետք ռիմատատիկից մազերի ներկեմ արել, նախորդ իմ ներկասնա, որ ներկեմ կարմիր բազուկ, բորշ եմ էպելու, միսն արդեն է պարձան, ստեղ լոբի եմ գնել, վստահեմ ես ռիմատատիկը կմաքվի, սրավերա ժամանակս չի կարի, ոստեղ եգիպտացոր եմ նույն ինքը կուկուրուս, դա եմ գնել, գնումներ էլ ունեմ, որ իրանք են դուրելու, որովհետև ծանր էր, պատկասնում եք մարդիկ ինչքան հարգն սիրում են, որ բերում են, ամեքի բախտի չի էլի բերեմ, հա, սենց ասեմ, ինչ թիզանամ, հետո անցնեմ առաջ, ինչ եմ գնել, բախպեղ եմ գնել, գազար, մնացածներ կբերեն ցույց կտան, հիմա ուզում եմ խոհանոցային էչ գնամ, ունդեղ նկարահանում անել, համել ճաշը սպատրաստ եմ, հարգելիներ, սիրելիներ, այնպես որ անցագործի, հարգելիներ, այստեղ մինչև ջուրը տերար, սոխարածը այս ենց կարմիր հավեսով սոխարած կրներ, ես արդեն պատրաստել եմ ինձ անհրաժեշտ չապականակը,
հիմա ինչ ենք անելու, որից հետո բարձա այսպես խառնելու ենք, ես արդեն նախորոգում եմ տաք ջուր, ավելացնում ենք, մոտ 1 լիտր, քանի որ իմ պատրաստած չափականակի համար համարում եմ նորմալ։ Անցելա ուղիղ 1-20 րոպեն ու տեսեք ինչ հաճելի ձևովա ինքը եփվել։ Հիմա ուզում եմ մատուցենք ու տեսնենք, որ ինչքան հատ-հատու լավա ստացվել։ Տեսնում եք, ընտիր, համեղ և ախորժել է։ Ու արդեն հասկացանք, չէ, որ հենց տեսքի համար իրան անվանել ենք պապի բեղեր։ Հանդսա, տեսնում եք, ընտիշ տեղտեղին հասցրելա եպսի։ Վերջ, մեզ բարի ախորժակ, ձեզ բարի դիտում, կհանդիպենք հաջորդ տեսանյութում։ Ստեղ այս համողությունն եմ պատրաստել, ուղացտենք, ստեղ ռիմատատիկն եմ ծիծաղում իմ պապի բեղերի վրա։ Պետքա որ համովը լինի, նման ռիմատատիկ։ Հատ հետաքրքիր է։ Կարմիր բերեմ ես, բեր ինձ օգնի, մեկը դիր, հետո մեկը ապրես, դե դիր, են էլ դիր, ապրես, շատ շնորհակալ եմ, հա, խորովում, խորոված ես ուզում, հա, հա, ուրեմն կխորովեմ, ուրեմն մեր մոտ 3 ժամ էրն է, ասում էի, չէ, որ գնումներ ունեմ, գնումներս էլ օրվա ընթացքում գնացի, վերցրեցի, բայց տեսակ, քանի որ օրը սառն էր, դրսում էի թողել, որովհետև այսօր շատ կադրից դուրս մի քիչ խառը գործ էր արի, հերթը սրան չէր հասել, այս տոպրակով սոխեմ գնել, այս կդնենք ստեղ սմբուկ, որ կուզենամ տեղավորել սառնարանում, որ ճիշտը դա է, ուրեմն
ինչ եմ գնել, այս լոլիկներից շատ եմ սիրում, շատ եմ կոգտագործում, ու քանի որ թանակով շատ էի գնել, դրա համար չլվացի, այստեղ գազար եմ գնել, քանի բանջարեղենները կամ ճողջող վարել ենք, խնձոր եմ գնել, մեզ շատ սիրելի ռիմապատի տսելա շատ շատ սիրում, այստեղ պղպեղ եմ գնել, դենց պարշիրով կտիպի համով բան եմ ուզում սարքեմ, լոբի եմ գնել, չեմ հիշում ցույց եմ տվել թե չէ, ուրեմն ժողովուրդ, ովքեր որ ինձ հետևում են շուտվանից, գիտեք չէ, որ ես լոբին մաքսել եմ, այսա ասեմ որ բորշ է եփեք արմիս, շատ հավանեցին, շատ, այն որ ինձ էլ է տես պետք, ինչքան դիտեր լավ է, չես գում, որ այդ հատը հավանում է, չգիտեմ, իմ համար դամի ուրիշ հատրիք, հա, երբ որ հարապը դետ հատը հավանում է, ու իրոք էտպես էլ տա հավանեցին շատ, տավարի մսով, համով բորշ է եփել, ընդեղ Ալեքսիս Պայուսակնա, չենք մոռանում նաև դասերի մասին, հիմա անցնենք լոբուն, ուրեմն տայների վեր ես լոբին այսենց մաքրել եմ, հելը շատ մարդիկ էլ ասում են այս քիթիկը չենք պոկում, որով հետև վիտամինների հսկա փունջը հենց ես մասումա, ես Ռիմա տատիկի հետ սրույց ունեցա, ինձ հետաքրքիր էր իր կարծիքը ինչ կասի, սենց ճպտաց իրա նման սենց մեծավարի ու ասմայ աղջիկ ճան, տարիների վեր մենք պոկել ենք լոբու քիթը, հիմա այդ ինչ վիտամին պետք ազնի, մի խոսքով ինքը պոկում ակրճատ ասեմ, բայց շատ շատերից եմ լսել իմ հետևորդներից, որ այո Անահիտ ճան կարաս չպոկես, որով հետև վիտամինների փունջը հենց դրա մեջ ա, մի գուցե եվ դրա մեջ ա, դա մի քիչ վիճելի հարց ա, դրա համար հենց հստակ չեմ ասի էլի, որ ես ճիշտ եմ դուք սխալ կամ դուք ճիշտ եք ես սխալ, ու հարգելիներս, երբ որ ամառներ դեռ Ռիմա տատիկ ընկերիներ տանն էին, կհիշեք, ես լոբի էի սառցախցիկ դնում, ու ինքը կատակով ասում էր, Աննա ջան, լոբին թող իմ գործնա, լոբու հետ դու գործ չունես, մենակ լվա, երբ որ ես լվա տուր ինձ, ու երբ որ ես սովորականի նման լոբու տոպրակը դրեցի մոտս, ու սկսեցի, որ սենց ես երկու կոմից մաքրեմ ու նոր լվանամ, ինքն ասմայն չես անում, ասմայն դե մաքրեմ, որ լվամ, ասմայն չես սխալ ես անում, ասմայն չի, ասմայն որով հետև, ճիշտը լվան նոր մաքրի, որ լոբին ավելի ցամաք մնա, կողմնակի ջուրն էլ չքաշի ու ավելի ճիշտ լինի, հիմա միշտ մի տեսակ մեծ խրատը լավ առնում էլի, հենց տենց էլ անում եմ, որով հետև
իսկ հիմա մեծերը ոչ մի անգամ շատ հազվադեպ դեպքերը կարան կամ սխալ ասեն, կամ վատ բան ասեն, բայց մանավանդ խոհանոցային գործերը մեծի կարծիքը իմ համար շատ կարևոր է։ Ու ընդամենը գնել էի 2 կիլոգրամ լոբի, հիմա ուզում եմ դվանամ, թրեմ, բոլորը վերև են գնացել, մամաս, հիմա տատիկը, ալան, մի խոսքով, ովքեր որ մեր տանը կան, քանի որ ընդհանուր մի սեղանի շուրջ ենք նստում, հաց ենք ուտում, սենց առանձին բաներ չկա, բոլորի համար պատրաստում եմ ես, դե գիտեք մամաս գործի առնատ, դենը, որ մեր տանով էր կամ գնում կամ գալիս, մեր համար մի ուրիշ ձևի էր, ես կհիշեք ասում էի, վա ինչ լավ ա, մամաս է կա, մամաս գնաց, բայց մի տեսակ արդեն սովորել ենք, գիտենք, որ տենց էլ դա փառք Աստծո, փառք Տիրոջ է, ինքը մեր տանն ա, ու արդեն ամեն իրիկուն Ալեքսիս վարոտի մոտ, դարպասի մոտ, հա, սենց ասեմ, նստում ա սպասում իրա տատիկին, էլ չեմ ասում Ալեք ջան, տուն արի, որովհետև գիտեմ չի գալու, սպասում ա մամայիս, ու մամայի հետ գալիս են, մի էլ որ տանը մարդ կա, մեկ ոնցոր սենց շշկլվի էլ, իշը պոտվի, գնում ա գալիս, անորից ա գնում, նորից ա գալիս, ով ես տատը սխի չէ կավ, սենց բան էր, ու ես դրանից, որ ճիշտն ասեմ, ինչ շատ լավ եմ ասկում, հիմա, երեխեք ճան, հասկացա, որ ռոբուտասը փոքր էի վերցրել, ուզում մի հատ չէ, որ մի քանի անգամ դվանամ, փռեմ քանդի, ցամաքի, որ վաղը կադրից դուրս էլի գործեր ունենք, առավոտ շուտ, բայց ընձանի մասը հաստատ ես լոբով էլ կսպավենք, եսպես ասեմ, հիմա ասելի կսին չա, եսօր ոնց են ասում մի աշխարի ֆիլմերի են պատրաստել, պապի դեխերը պատրաստեցի, ես մտացում էի հիմա տատիկին ծանոթ ճաշատեսակա, ոնց հասկացած չէ, ինքը ասում ա ինչ հետաքրքիր ճաշատեսակա, ինքն էլ ա էլի շատ շատ ձեր շնորհքով, որ ամեն ինչ անի, գնի, էփի, թխի, ուղղակի դեռ տարիներն իր անանում են, ինքը եկեք ասենք են հասակում չի, որ մի հատ էլ կենցաղի մեջ մտնի, բայց էլի հանգիստ չի մնում, պահածոներին մասնակցում ա, չրեր ա անում, մի խոսքով տեսել եք, շատ չմանրամասն է, մի անգամ էլ կարտոշկով տողն է, որ պատրաստեց, իրանց տունը նկարել եմ, տեսել եք, այնպես որ հանգիստ նստող տատիկների չէ, ես անհամբեր սպասում էի, որ այդ ճաշատեսակը երբ եմ դնելու սեղանին, ու տեսնեմ, իրանց ծանոթա ինքը էփել ա, ոնց ա էփել, ինչ կասի, ու փառք Աստծո շատ հավանեց, ու ասում ա,
Ես դեռ չէի։ Հիմա մտածում եմ, քանի տեղ են ու ուզում են, որ ես պատրաստեմ, ես էլ չեմ լերվում, չեմ տրտեմ, որ ընդհակառակ շատ ուրախանում եմ, որ իմ էլ հացին անում չեն դնում, շատ համով է, բորշն է, շատ հավանեցին, կարմիր հավեքով բորշ է եկել, ու շատ հավանեցին, հիմա իրանց միացեն, լավ մտանա, այսպես գիտեք ինչ են ուզում, ուզում են այն բազմաֆունկցիոնալ լվացարաններ ունենան, երազ եմ էլի, որովհետև երազանքները կատարվելու հատկություն ունեն, հետո քանի երազում ես, ուրեմն ապրում ես, այդ որ մի բազմաֆունկցիոնալից ունենայի, շատ լավ դիտնես, ուսանք ունեն։ Ես այսպես, հիմա ընդհանուր օրը շատ լավ անցավ, շատ հավեսով անցավ, հաճելի ձևով մեր գործերն արեցինք, եւ կատուն, եւ կատուից դուրս, հիմա ասելիքս ինչ ա, երևի թե ձեզ բարի գիշեր ասեմ, գործերս արագ վերջացնեմ, այս լոբին որ տեղը տեղին լվանալա ուզում, բաղվեն լոբի լվանալով ու մենք կհանդիպենք բաղն առավոտից, բարի խաղաց գիշեր, որ լորիս։